Ոստիկանություն նամուսարում իրագործության համար պատասխան պետք է տա։ Լիդիանի նախկին աշխատակիցները վարչական դատարան են դիմել։ Նշել են, որ 25 ամիս է, ակտիվիստները փակ են պահում ամուսար տանող ճանապարհները, իսկ ոստիկանությունը չի փորձում բացել դրանք ու պաշտպանել ընկերության աշխատողների իրավունքներն ու անվտանգությունը։ Վերջիններս հանդես են գալիս որպես բնակչության անունից, բայց հավաստի ասում եմ ձեզ, եւ որևիցե փաստ չկա, որ 10-15 հոգին, որոնք ապօրինաբար փակում են հանքի տարածքը, մուտք գործելու տարածքը, որովհետև առնչություն չունեն բնակության հետ։ Դատարանից պահանջում են ոչ իրավաչափ ճանաչել ոստիկանության անգործությունը, հայցը վարույթ է ընդունվել։ Ի սկզբանե 36 ստորագրությամբ հայցադիմումին ավելացել է եւս 85-ը։ Լիդիանի նախկին աշխատակից Լիանա Հովսեփյանի խոսքով, աշխատակիցների մեծ մասը այսօր էլ գործազուրկ է, մի մասը ուղակի հեռացել է երկրից, որովհետև շուկայում Լիդիանի աշխատանքային պայմաններին համապատասխան գործ չկա։ Կարա կառավարությունը վերջնական որոշում ընդունի, կամ աշխատում եք, կամ չեք աշխատում։ Այդ կեղծ բնապահպանները տեղի բնակիչների սրտացավություն դրսևորելով մարդկանց տրամադրում են Լիդիանի աշխատակիցների դեմ, եւ դա դրսևորվում է բացահայտ ագրեսիայով։ Հնչում են կոչեր, հայրենասիրական, չգիտեմ, պոստեր, մարտական դիրքեր, հիմա սա պետությունն է, թե մարտադաշտ է։ Փաստաբան Արմեն Մելքումյանը ընդգծում է, աննախադեպ երևույթ է, երբ զարգացող երկրում 20 մարդ ապօրինաբար փակում է հանք տանող ճանապարհը, խոչընդոտելով տնտեսական գործունեությունը, եւ ոստիկանությունը ուղղակի ոչինչ չի անում։ Կարենք փաստել, որ այդ տարածքում ամուսարին հարող տարածքում եւ գից համայնքներում ոստիկանություն մենք չունենք։ Կարող ենք փաստել, նաեւ պետություն չունենք։ Եթե Հայաստանի դատական համակարգը իրենց խնդրին լուծում չտա, հարցը մարդու իրավունքների եվրոպական դատարան են հասցնելու։ Այնտեղ արդեն Լիդիանի նախկին աշխատակիցները պետությունից պահանջելու են 30-ից 35 միլիոն դոլար փոխհատուցում։ Լիլիթ Սարգսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։